Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ինձ ուրցակիցն է քաղաքական գործիչ Արամ Վարդանյանը, բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Բարև ձեզ։ Արցախի շուրջ օղակը սեղմվել է եւ հիմա ավելի ծանրացել է հումանիտար ճգնաժամը։ Ադրբեջանը տարբեր ողոքի նոտաներին պատասխան ասում է, որ ես ունեմ Ակնայի ճանապարհը, Աղդամի ճանապարհը եւ Արցախում բնակող հայերը խնդիր չունեն այդ առումով, այսինքն սնունդ բարեն դեղորայք ստանալու առումով պարտադիր չի, որ օգտագործվի Լաչինի միջանցքը։ Հայաստանում որոշ շրջանակներ կարծում են, որ պետք է օգտագործել այդ հնարավորությունը, ոմանք ասում են, որ Աղդամի տարբերակը օգտագործելու դեպքում դա սուվերենության զիջում կլինի, չնայած դեմ այդ սուվերենության ամնացել։ Ձեր գնահատականը։ Տեսեք, իրոք Արցախի մեր հայությունը հայտնվել է շատ ծանր իրավիճակում, ցավալի է տեսնել, որ 21-րդ դարում կարող է 120,000 հոգի պատանդի կարգավիճակով բարի զբուն իմաստով մատնվել սովի։ Սա փաստ է, որը ցավոք սրտի բացառությամբ որոշ հայերի, նույնիսկ ցավում է, որ չեմ կարող ասեմ Հայաստանի Հանրապետության, քան որ Հայաստանի Հանրապետությունը նման դիրքորոշում չունի, բայց բացառության որոշ հայերը աշխարի գրեթե բոլոր գերտերությունների համար անտեսանելի է։ Ինչու է դա այդպես։ Դա այդպես է, որովհետև մենք ականատեսնենք 2018-ից հետո, էլ ավելի շատ 20-ի կործանարար պատերազմից հետո, մենք ականատեսնենք նրա, որ ցանկացած տեղ, որտեղ Նիկոլը գնում է բանակցությունների, այդ բանակցություններից հետո, այդ բանակցությունների հետևանքով բանակցությունները կազմակերպող կողմը սկսում է հանդիպումից հետո կոչով դիմել կողմերին, տեր կանգնել իրենց խոստումներին, հա։ Եթե առաջ մենք ավելի շատ ականատեսնենք, որ Ռուսաստանի Դաշնությունն էր կոնստանտ հայտարարում, որ կոչով դիմում էր երկու կողմերին, տեր կանգնել նոյեմբերի 9-ի հայտարարությունում նշված կետերին, ապա այսօր մենք արդեն ականատեսնենք, որ թե Ամերիկայի միացյալ նահանգները, թե Եվրոպական միության տարբեր ներկայացուցիչներ ամեն հանդիպումից հետո կոչով դիմում են կողմերին պահպանել ձեռք բերված պայմանությունները։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Նիկոլը բոլոր տեղերում ամեն հանդիպման ժամանակ տալիս է ինչ-որ խոստումներ, այդ խոստումներից հետ է կանգնում, այդ դրա արդյունքում Ադրբեջանը ինչ որ մի քայլ կրկին առաջ է գնում, մի դեպքում դա սեպտեմբերյան ագրեսիաներ անցած տարվա, մյուս դեպքում դա Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելն էր, մյուս դեպքում դա ընդհանրապես այդ անցակետը փակելն էր, այսինքն Նիկոլը իր իշխանությունը, այսինքն նպատակը միայն մեկն է՝ պահել իշխանություն, իշխանությունը պահելու համար պատրաստ է ամենտեղ գնալ զիջումների, բայց հետո չկատարել խոստվածը, ինչի ուղիղ արդյունքը արդեն արտացոլվում է ժողովրդի վրա, մի դեպքում Արցախի հայության վրա, մյուս դեպքում Հայաստանի ժողովրդի վրա, ընդ որում իր վերջի ասուլիսը միայն մեկ բանի մասին էր, ինքը խնդրում աղաչում էր ադրբեջանցիներին հարցակվել ոչ թե Հայաստանի վրա, այլ Արցախի վրա։ Նիկոլի ասուլիսը դրա մասին էր, Նիկոլի ասուլիսը դրա մասին էր, որ կան երկու տեսակի հայեր, Ղարաբաղցիներ եւ հայեր։ Սա իմիջալուց պետք է վերհիշենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնի բաժանումն է, հա, որ ինքը ժամանակին միտինգների դուրս գալու ժամանակ արեց։ Հիմա Նիկոլը անում է նույնը, ընդ որում անում է ոչ թե ներսի լսարանի համար, այլ մեսիջ է ուղարկում ադրբեջանցիներին, խնդրելով, աղրսելով, որ իրենք հարցակվեն ոչ թե Հայաստանի վրա, այլ Արցախի, ասելով, որ եղբայր, դուք ինչ ուզում եք, ես տալիս եմ, բայց դա այն Ղարաբաղցի կենտես չեն տալի ձեզ։ Ու հույս ունենալով, որ Ադրբեջանը այն ինչ որ Նիկոլ իրենց խոստացել է, ֆիզիկապես կստանան Արցախից։ Մինչդեռ պնդել եմ եւ պնդում եմ, շատ քիչ հավանական է Արցախում ռազմական գործողությունների սկիզբը, շատ քիչ հավանական է, քանի որ չեմ կարծում, որ այս պահին Ադրբեջանը եւ Թուրքիան պատրաստ են ուղիղ հարճակատման Ռուսաստանի հետ, կա նաեւ հակառակը, Ռուսաստանն էլ պատրաստ չէ ուղիղ հարճակատման, բայց կա մի շատ վատ, հա, բան, որը տենդենս, որ այսօր մենք տեսնում ենք, Հայաստանը հետս հետ է էլ ավելի է թուլացնում իր դիրքերը, բանակցային դիրքերը Արցախի հետ կապված հարցում, ինչը նշանակում է, որ մի օր մենք չենք կարող բացառել, որ Հայաստանի վարչապետ կոչված Նիկոլը կարող է մի օր վերկանա հայտարարի, որ ընդհանրապես Ռուսաստանի խաղապանները այնտեղ պետք չեն եւ Հայաստանի եւ Ադրբեջանի համաձայնությամբ խաղապանները դուրս գան։ Վստահ լինել, որ իրենք դուրս չեն գա, մենք կրկին չենք կարող, որովհետեւ կարծում եմ անիմաստ է նստել ու մտածել, թե ռուսի
շահ կոնկրետ այդ պահին ինչ է լինելու։ Ռուսաստանը գերպետություն է, որի շահը կարող է օրը 3 անգամ փոխվել կախված աշխարհական իրավիճակից։ Մեր նման փոքր երկրներն են, որ պետք է կարողանան ճիշտ դասավորեն առաջնահերթությունները, որպեսզի միշտ համընկնեն քո գլխավոր պարտնյոր երկրների շահի հետ։ Ցավոք սրտի այսօր մենք լրիվ ալուցիամբ ենք գնում, Հայաստանը ավելի շատ է ցույց տալի, որ ինքը ուղված է դեպի արևմուտք, ինչը բացում է Ադրբեջանի եւ Թուրքիայի ձեռքերը, նույնիսկ Իրանի եւ Ռուսաստանի հետ հարաբերությունը, քանի որ ոչ Իրանը, ոչ Ռուսաստանը, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը չեն ուզում ռեգիոնում լինի արևմուտքի այսպես աշխատ ներկայացիչ։ Թուրքիայի դեպքում իրանք չեն ուզում, որտեվ իրենք են այդ ներկայացիչը, այդ դերակատարությունը ուզում են ամբողջությամբ մնա իրենցը, իրենք չեն ուզում այստեղ Հայաստանի դեմքով լինի պլազդարմ, հա, Թուրքիային կամ Իրանին կամ Ադրբեջանին նեղելու համար, դրա համար Թուրքիան անելու է ամեն ինչ, որպեսզի ոչնչացնի Հայաստանը, եթե ոմանց թվում է, որ թուրքերը կուլտուրական ձևով գալու են Հայաստան ու ներդրումներ անեն կամ բնակարաններ գնեն, դա բացառություն, այդպես չէ, թուրքերը գրավելու են Հայաստանը եւ Նիկոլի թեթեւ ձեռով հակագծերի մեջ թեթև ինքը տանում է Հայաստանը հենց այդ սցենարի։ Երբ որ ինքը տարբեր կենտրոններում տալիս է խոստումներ, ոչ մեկին է չի կատարում, ընդ որում չի կատարում, որտեղ մեջը կա պաթոլոգիկ վախ, ինքը վախում է ընդունել Նիկոն, այսինքն ինչ անում, ամենտեղ գնում է, ասում է այո կանեմ, հետո ոչ մեկին է չի անում, հասկանալով եւ վախենալով, որ հենց ընտրեց վերջնական մեկում, նշանակում է մյուսը իրեն հարվածելու է։ Մի դեպքում եթե ընտրում է Ռուսաստանի ինչ որ առաջարկ, ապա հասկանալի է, որ արևմուտքը արդեն կկիրառի ողջ զինանոցը Հայաստանի Հանրապետությունում եւ կհասնի կրկնակի իշխանապողության եւ կբերի իշխանության այն մարդուն, որը շատ արագ կհայտարարի, որ Ռուսաստանի ռազմաբազաները Հայաստանից պետք է դուրս գան։ Եթե քցում է Ռուսաստանին ամբողջությամբ եւ ստորագրում է ինչ որ խաղաղության պայմանագիր արևմուտքի պայմաններով, ապա Ռուսաստանն է հարվածելու իրեն։ Բայց քանի դեռ չի քցել ցավոք սրտի աշխարհագրական կենտրոններին, ամեն մեկին առանձին-առանձին թվում է, որի վերջո կանի իրենց ուզածը։ Այդ դրա համար հայ ժողովուրդը այսօր հայտնվել է մի իրավիճակում, երբ որ ամբողջ աշխարհը լուր հետևում է, թե ինչպես է քիչ-քիչ, բայց շատ հավատարիմ քայլելով ոչնչանում հայ ժողովուրդը, քանի որ սպասելիք ունի հայ ժողովրդի կողմից ցավոք սրտի ընտրած Նիկոլից։ Իսկ ինքը իր մտքում ունի մենակ մի նպատակ՝ մնալ իշխանության, մնալ Հայաստանի Հանրապետության, կլինի դա 29800 կամ 160 կիլոմետր տարածքի վարչապետ։ Դա իրան խոստանում են թուրքերը։ Միակ երկիրը, որ այսօր կարող է գարանտ կանգնել Նիկոլին եւ վերջի 2 տարին է հենց այդպես, դա Թուրքիան է։ Եկեք վերհիշենք, հա, 2 տարի առաջ, երբ որ փողոցում, Բարեման փողոցի վրա մենք միտինգներ էինք անում եւ Հայաստանի Հանրապետության Գենշտաբը հայտարարություն տարածեց Նիկոլի հրաժարականի պահանջով, առաջին երկիրը, որ արձագանքեց, դա Թուրքիան էր։ Սրա նմանակ աշխարհում չի եղել։ Երբ որ երկու եւ միակ երկիրը, որ ասած, որ անթույլատրելի է, այսինքն դրանով այս ժողովուրդը բոլորը դերքերն են, ասում են սահմանդրական ճանապարհով ինչ ուզում է կարել։ Այո, իհարկե, այսինքն ես ցավում եմ, որ մեր ժողովուրդը այդ ժամանակ չհասկացավ, որ իրենց ղեկավարին տեր է կանգնում Թուրքիան։ Լավ, այդ ժամանակ չհասկացաք, հիմա էլ չեք հասկանում, ակնհայտ չէր, որ եթե Թուրքիան դիմում է նման քայլի, նշանակում է Նիկոլը իրենց պարտքը։ Ասում են Նիկոլը սա է անում, դա ընդդիմություն ինչ արել ընտրանքի առաջարկում։ Տես, ընդդիմությանն էլ, հա, Բորիս ջան, նաև քո եթերում տեսնում են շատ-շատ մարդիկ բողոքում են ընդդիմությունից։ Անցած տարի, չեմ հիշում, դիմադրության, հա, շարժումն էր, դու մասնակցել ես, ես էլ եմ մասնակցել։ Եղել է գետ 1 օր, որ դու փողոցում տեսնես 200 կամ 250 հազար հոգի մարդ։ Եղել է, թե ոչ։ Ես չեմ տեսել, Բորիս ջան։ Ես տեսել եմ 50-60 հազար։ Դեմքերը վստահություն չէին ներշնչում։ Տես, եթե դա էլ համաձայն չեմ, որտեվ այդ նույն շարժման մասնակիցները դա այն անձինք են, որոնք ընտրությունների ժամանակ իրար հետ հավաքել են մոտ 300 հազար քայլ։ Դուք ասում եք այն անձինք են, բայց մենք խոսում ենք միայն Ռոբերտ Քոչյանի կերպարի մասին։ Ռոբերտ Քոչյանը չէր առաջնորդում այդ հանրապետությանը։ Ռոբերտ Քոչյանը մասնակցում էր այդ հավաքներին, դա հայտնի էր բոլորին։ Մասնակցել է այլ բանը, բայց ասում են ով է վարչապետի տեխնացուն, այդտեղ պատասխան չի։ Դες վարչապետի տեխնացուի մասին ընդհանրապես այդ ժամանակ խոսքը անիմաստ էր, քանի որ կրկնում եմ, խոսքը գնում էր ոչ թե X անձին իշխանության բերելու մասին,
այլ Նիկոլից ձերբազատվելու։ Արդյոք մեր ժողովուրդը ցույց տվեց, որ ինքը պատրաստ է եւ ուզում է ձերբազատվել Նիկոլից։ Հիմա ինչքան ուզում են հանդիմությանը մեղադրեն։ Ես եղել եմ Բաղրամյան բան Նիկոլի Դաչեկի դիմաց, հա, երբ որ հատուկ միջոցեր կիրառեցին։ Հիմա թող չնեղանան, բայց երբ որ գնում ես Բախման ոստիկանությանը, ֆռում ես հետևդ, նայում ես, մարդ չկա։ Ուղղակի մարդ չկա։ Բոլորը ինչ որ չգիտես Facebook-ում գրում են ակտիվ գործողությունների գնացեք, երբ որ գնում ես այդ ակտիվ գործողության, այդ 10-15000 հոգուց կողքդ մնում է 100-200։ Բայց ասել Սևակի դա բաց ճակատով պատին խփելու փորձ չէր։ Չէ, փորձ չէ, նայ, դա բաց ճակատով չէ։ Եթե ես հիմա էլ եմ ընդնում, եթե մենք ունենանք ողողված փողոցներ, խոսքը գնում է 200-250000 մարդկանցով, որոնցից գոնը 5%-ը պատրաստ կլինի կրիվ տալ իրենց հայրենիքի համար, ապա իշխանապետությունը կունենա։ Եթե Նիկոլ Փաշինյանը մահանասրտի կատվածից ընդհանրապես 200,000 հավաքել։ Չէ, Բորիսը նախեր նայ։ Իմ ասեմ, այդ եթերները, այդ ընդդիմությունը դրա լուծում պետք է գտնի։ Ընդդիմությունը իշքան ես հասկանում եմ, նախ չեմ կարող բոլորի անունից խոսել, ես հիմա անունից եմ խոսում, այն ձևը, որը որ ես եմ ընտրել, դա կոպես մարդկանց մոտ խոսակցություններ ունենալնա, ժողովրդի աչքերը բացելնա։ Ավելի ռեսուրս ես չունեմ, եթե զվաղ հայտարեմ, որ ես անում եմ միտինգ, կգա 7-6 մարդ կամ 17-6 կամ լավ 107-6, ու ես կլինեմ հերթական ընդդիմադիր լիդերը, որը ոչնչման չարից։ Դրա համար ես ին վրա նման պարտավորություն չեմ վերցնում եւ ավելի ռեալ եմ նայեմ ամեն ինչին։ Ընդ որում շատ զայրանում եմ, ուզում ասեմ, պրոցեսը չի ստացվում, ապա այդտեղ մեղավորություն պետք է փնտրել պրոցեսի կազմակերպիչների։ Բորիս ջան, կրկնում եմ, նայ, մեղավոր մանգալու ընթացքում ոչ մի բան չի փոխվում։ Հիմա տես, մեկ տարի է։ Բայց եթե այդ պրոցեսը օրինակ հաջող էր, վստահեմ ձեզ չեն տալու վարչապետի պաշտոնը կամ նախարարի, չես կարող ասել ինչ գտնեն կամ ինչ չեն տա։ Տես, Բորիս ջան, իրանք էլ պետքա կիսեն պատասխանատվությունը։ Ես միշտ ասել եմ հետևալը, որ բողոքելու տեղը կարելի է խորհրդնել տալ, ինչը դու, ես շատ լավ գիտեմ, փակ հանդիպումներում անում ես, հա, խորհուրդ ես տալի ինչ կարելի անել, որ որոշ խորհուրդներ ընդունվում են, որոշը ոչ, բայց արի փաստենք եւս մեկ բան, մեկ տարի է բոլորի ստանոտ ընդդիմությունը փողոցում չէ, հա, անցել է գրեթե 1 տարի։ Մինչև երբ որ մենք փողոցում էինք, դու էլ ես էլ հականատեսն էինք նրա, որ հարյուրավոր մարդիկ Facebook-ում մեզ դասեր էին տալի, թե ինչ է պետք անել, ու ասում էին, հələ տեսեք, հեսա մենք դուրս գանք, ինչ ենք անելու։ 1 տարի է դասական խորհրդային, հա, խորհրդարանական ընդդիմությունը փողոցում չէ։ Հարցացակում, բայց որ մունաթ էին գալի, մեզ դասեր էին տալի, բա ուր են։ Հիմա ուրեմն պետք է փաստենք եւ ընդունենք պարզ հանգամանք, որ Հայաստանում գոյություն ունի 1 ընդդիմություն, որը որ ազգային ժողովում է, որտեղ եթե լիներ այլ ընդդիմություն, այլ ընդդիմություն, ինչ որ բան կանեն։ Ձերս բնման հետ ամենևին վեճ չկա, վեճ չկա, որ իրական ընդդիմությունը ասելով մենք հասկանում ենք առնվազն խորհրդարանական երկրորդ ուժին։ Առնվազն ուժեր արտախորհրդարանական, որոնք հստակ դիրքորոշում ունեն, անցյալի հետ կապված խնդիրներ չունեն, բայց արձանագրել, որ իրենք են ընդդիմադիր ուժը, դա չի նշանակում, որ իրենք սխալներ չեն անում։ Իհարկե անում են։ Նայ, դրա մասին է խոսքը, որ սխալներ անում են մարդիկ, որոնք աշխատում են։ Երևույթում, դրա մասին է խոսքը, որ սիրելի ընդդիմություն, ընդդիմություն, որը իրական է, ընդդիմություն, որը ուզում է փոփոխություններ, եկեք, նստեք, խոսեք ձեր, դուք խոսեք ձեր սխալների մասին, ասեք, այս է, այսպես արվեց, այնպես արվեց։ Ի վերջո լավ, նայում ենք խորհրդարանական, ես քան որ ընտրել եմ Հայաստան Դաշինք, ես միշտ իրենց մասին եմ խոսում, որտեղ որպես ընտրողի, չնայած որպես լրագրող կարող եմ նաև մյուս խմբակցության մասին խոսել, բայց որպես ընտրող եմ խոսում։ Ես տեսնում եմ, որ այն խմբակցությունը, որը ձևավորվել է 2021 թվականի ընտրությունների արդյունքում, ոչ մի կապ չունի այն մանդատի հետ, որը 21 թվականին ժողովուրդը տվել է այդ խմբակցությանը։ Այո, Ռոբերտ Քոչյանը շարունակում է այդ մանդատի տրամաբանությունը, ոչ մնա չնա հիմա пассив է։ Այո, կա քննադատություն, որ ինչու է ինքը пассив, չնայած ես այդ ինչ-որ բաներ հասկանում եմ, որը փորձում հանրային խոսել դրա մասին, բայց այն ինչ խմբակցությունը, որ այնտեղ կա, որթարանում Հայաստան անվան տակ, մեծ ամասամբ ինձ համար անհասկանալի է, որպես ընտրող։ Ես կարանձնացնեմ անատնեի, այդ 29 հոգուց կարելի է առանձնացնել 7 հոգու մաքսիմում, չգիտեմ 8 հոգու, ավել չեմ հիշում ուղղակի, անուններն էլ կարող չի հիշել։ Նայ, չգիտեմ քանի հոգու կարանձնացնել։ Ընդհակառակը այդ խմբակցությունը մեծ մասով տեղավորվել է կոնֆորմիզմի տրամաբանության մեջ,
Եվ ուղղակի անգամ հարցազրույցների չեն գալի։ Եթե դուք գալիս եք հարցազրույցների, դուք ակտիվորեն հրապարակային տեսակետներ եք արտահայտում, չունենալով պատգամավորի մանդատ, չստանալով դրա համար կոպիտ ասած աշխատավարձ, հա, այդ մարդիկ ստանում են աշխատավարձ, որպեսզի հանրային տրամադրություններ գեներացնեն։ Այսինքն, ես օրինակ պատկերացնում եմ 21-ի մանդատը ստացած ընդդիմադիր խմբակցությունը պետք է ուղղակի խորհրդարանում օրու արև չտար Նիկոլ Փաշինյան, մենք հիշում ենք, չէ՞, առաջին 6 ամիսը, ինչ ելույթ դարձավ հարցս, բայց դե առաջին 6 ամիսը Նիկոլ Փաշինյան երևի չէր ուզում գնալ խորհրդարան, որտեղ իր համար դժոխք էր գնալ խորհրդարան, հանդիպել այդ ընդդիմադիրներին, հարցադրումները լսել, մեղադրանքները, չէ՞, եւ խորհրդարանը իրականում երում էր, այսինքն այն հանրային process-ները արտացոլվում էր այնտեղ։ Հիմա հանրային process-ները չի արտացոլվում այնտեղ։ Ցավոք սրտի կոյտ համաձայն եմ, այո, ազգային ժողով անցած որոշ պատգամավորների պահվածքը իմ համար հասկանալի չէ, ասեմ ավելին, չեմ ուզում հավատալ նրան, ինչ մտածում եմ։ Պահվածքը իրան շատ ճիշտ բնութագրեցիր, ինչ որ կոմֆորտի զոնայի մեջ են մտել, ստանում են բավականին բարձր աշխատավարձ եւ մտածում են, որ այդպես էլ պետք է լինի։ Կոչով չեմ դիմի, որ մանդատները վայր դնեն, ինչպես անում են որոշ պսևդո ընդդիմադիրներ, քանի որ չեմ կարծում, որ մանդատների վայր դնելով որևէ բան արվի։ Մենք ասում ենք աշխատեք այդ մանդատը։ Այո, ես օգտվելով նաև այս առիթից կասեի, որ կոնկրետ եթե Հայաստան Դաշինքի մասին եք խոսում, Հայաստան Դաշինքի պատգամավորները պետք է շատ ավելի հաճախ Երևան եթերում, պետք է շատ ավելի հաճախ լինեն, տեսանելի լինեն սոցիալական հարթակներում եւ պետք է ավելի շատ շատ ավելի շատ Հայաստանի մարտարբեր մարզերում։ Բայց արդեն ունենք, որ այդ խմբակցություն կամ պատգամավորը ու պետք է խնդրել ընդհանրապես Չերևալ հանրային միջավայրում, որովհետև իրենց խոսքը հակառակ էֆեկտ է։ Ես ինչ եմ ասում, ինչու Արավ Արթանյանը, իրպես մարդիկ, շատ այլ մարդիկ կարող են, ոչ թե կարող են, այլ ստիպված են նաև եղել, ինձ թվում է, պատերազմից հետո, ոչ թե պատերազմից առաջ, բայց կապերը խզել նախկին ԿՊԱ-ական նախկին ծանոթների հետ, այսինքն մարդկային հարաբերություններ են, չէ՞, անգամ փչացել։ Շատերս մեր հարազատների հետ ինչ որ կապ չեն ունենք, որոնք աջակցում են ԿՊ-ին, այսինքն ինչ որ ճեղքում է եղել եւ այդ ճեղքման արդյունքում է, որ 280,000 մարդ քվեարկել է Հայաստան Դաշինքի օգտին։ Ես, որ շատերի հետ հարաբերություն չեմ ապահում, ոմանց հետ հարաբերություն ապահում զուտ այսպես աղբյուրներ ունենալու իմաստով, ինչու պետք է հանդուրժեմ, որ օրինակ Հայաստան Դաշինքի պատգամավորներ կամ պատիվ ունեմ Դաշինքի պատգամավորներ, ես սա էստեղ որտեղ որպես ընտրող եմ խոսում, դրա համար եմ շեշտում Հայաստան Դաշինքի վրա եւ նաեւ որպես գլխավոր ընդդիմադիր։ Տեսնեմ, որ մարդիկ շրջագայությունների են գնում ԿՊԱ-ականների հետ, լավ են, հավեսով միջոցառումների են մասնակցում, անգամ ասում են մամուլը գրեց, որ ընդդիմադիր պատգամավորներից մեկ իր ծննդյան օրը որվա միջոցառմանը հրավիրել է ԿՊԱ-ականների, իր մտերիմների։ Լավ, եթե իրենք կարողանում են այդքան լավ հարաբերություններ ունենալ ԿՊԻ-ն, գուցե այդ մարդիկ վայր դնեն մանդատ, ասեն, գիտեք, մենք այդ մանդատի կարողը չենք, որը 21-ին ժողովրդը տվել է։ Դա միան նշանակ է, եթե նման մարդիկ կան, այո։ Նայ, ես ինքս եւ դու ինքդ մենք ընտրել ենք այս իրավիճակի հետ ապրելու եւ այս իրավիճակի դեմ պայքարելու ձեւը։ Իմ դեպքում ես ընդհանուր այդ ԿՊ-ի ասացի մեջ ունեցել եմ մեկ բավականին մտերիմ մարդ, կին, անունը չեմ նշի, նոյեմբերի 10-ին շատ համառոտ WhatsApp-ով տամարդուն ոչ վայել ցավոք սրտի գրավ բան եմ գրել իրեն, դրանից հետո ընդհանրապես չեմ շփվել։ Ցավում եմ, որովհետև հետո 10 տարուց ավել բավականին մտերիմ հարաբերությունների մեջ էին։ Ցավում եմ հասկանալ, որ մոտիկություն եմ արել մարդու հետ, որը կործանարը պատերազմից հետո շարունակում էր մնալ նույն կարծիքին։ Ես այն մարդն եմ, որը բավականին երևի այն եզակի մարդկանցից եմ, որ Արցախի ներկայիս նախագահ է ունեցել է փայլուն հարաբերություններ շուրջ 15 տարի։ Փայլուն հարաբերություններ գործի բերումով, ես ղեկավարում եմ հայկական հիմնադրամը, ինքը Արցախի հանրապետության վարչապետն էր, գործի բերումով մենք շփվում էինք օրեկան առնվազն 10 անգամ, մենք ամիսը 3-4 անգամ, երբ որ ես գտնվում էի Ղարաբաղում, շատ հաճախակի իրեր հետ ճաշում էինք, ընտանիքներով էինք իրար ճանաչում, արտասահմանում էինք եկել, այսինքն ես այդ ամեն մարդկայինի վրա թքել անցել եմ առաջ, որտեղ որ խոսքս վերաբերվում է հայրենիքին, ես թքած ունեմ ով է դիմացինս, ուզում է եղբայրս լինի,
ես չունեմ նման մոտեցում։ Եթե մարդը դավաճան, այն դավաճան։ Ձեր հավատությամբ խորհրդարան գնացածները հավեսով ժամանակ։ Տես, Բորիս ջան, պետք է երևի այդ մարդկանց մասին ավելի հրապարակային խոսվի և իրանք իրոք վայր դնեն մարդատները, կոնկրետ այդ մարդիկ։ Ինչ վերաբերվում է նրա մասին, որ հաճախ են ասում, ինչու է նախագահքոչյանը լուրը։ Մի քանի ժամանակ առաջ, մոտ 2-3 շաբաթ առաջ, ինքս այդ հարցը ինձ տվեցին։ Իսկ ինչու են ալուր, փորձում էի պատասխան ստանայի և այդ ընթացքում դրեցի ու նայեցի կրկին, նայեցի նախագահ Քոչայանի վերջի ասուլիսը, անցած տարի էր, եթե չեմ սխալվում, ու հասկացա ինչու են ալուր, ինքը մարգարեական ճշգրտությամբ նկարագրել է այն ամենը, ինչ այսօր լինում է։ Ժողովրդ հարցերին հարց է տալիս, ներողություն։ Ժողովուրդ ասում, մի ասեք, ինչ է անելու Նիկոլը, ինչ է արել, եկեք դուք ինչ որ բան արել։ Շատ լավ, որովհետև որ ասում ես ժողովուրդ, որովհետև այն ինչ որ մարգարեական մեկտաբանություններ կարողանալ հերոստա մեկտաբանները, լրագրողները, չէ՞, իրաց։ Չէ, համաձայն չեմ։ Վերլուծություն, վերլուծություն։ Չէ, համաձայն չեմ Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի լուրջ վերլուծություն։ Ես ասում կարող են անել, չեմ ասում անում են, բայց նախագահից եւ քաղաքական առաջնորդներից ընդդիմադիր մարդիկ ուզում են գործ տեսնել, ասում են, այ դու արա, մի ասա Նիկոլին։ Բորիս ջան, ես հանրային պահանջ դրա չեմ տենում, այ միգուցե դու տենում ես։ Դա նախագահ Քոչայանը արեց իր առաջարկը 2021-ի ընտրություններով, առաջարկը արվեց ժողովրդին, ասեց ժողովուրդ, եթե ինձ ընտրեք, լինելու է սա, ընդ որում, երբ որ ասում են ընդդիմությունը չի ներկայացրել հստակ ծրագիր, դա էլ փուչիկ խոսակցություն է, ընդդիմությունը շատ հստակ ներկայացրել էր ինչի անելու, ընդ որում բոլոր ոլորտներում, տնտեսականից մինչև Արցախի հարց, դա էլ հա պսևդո ընդդիմադիրների խոսակցություն է, որ ժողովրդին չի բացատրվում, թե ինչ է լինելու Նիկոլից հետո, ապուշություն են դուրս տալիս, ժողովրդին շատ լավ էլ բացատրվել էր, մի այլ խնդիր է, որ ժողովրդի շատ լուրջ զանգված գնաց ու ընտրեց Նիկոլին։ Նիկոլի սիրած քեջները կային է կարգինավորման մեջ, ասում են Շևիջան ոնց որ լավ չէր բացատրում են, հա ուցե դրա նման։ Չէ, չէ, Բորիս ջան, շատ լավ էլ բացատրված էր, եկեք ինքնախապեյությամբ չզբաղվենք, 21 թվին եղավ առաջարկ ժողովրդին Հայաստանի Հանրապետության, ժողովրդը այդ առաջարկը մասամբ ընդունեց, այսինքն այդ մասամբ ընդունելու արդյունքը դա Հայաստան Դաշինքի քվեներն են եւ մանդատակիները, որ ասենք այսօր ազգային ժողովը, բայց երբ որ այսօր հնչում են մեղադրանքներ, ուր է նախագահը, բան, ես ասում եմ, իսկ ուր է հանրային պահանջը, որ նախագահը գա եւ խոսա։ Իսկ գուցե 2021-ին ժողովրդը նախագահի առաջարկը չընդունեց, ելնելով այն թիմից, որ ինքը տանում էր խորհրդարան։ Որ այդ անգամ ես ու դուք։ Բորիս ջան, մենք կարող ենք շատ եթեներ ասել։ Ես ամենտեղ ասել եմ հետևյալը, նույնիսկ այդ ժամանակ որոշ անձանց մասին վատ կարծիք ունենալով, ես մեկ այն մեջ հասկացել եմ, որ նախագահ Քոչարյանը մի անձնյա է գնում ընտրությունը։ Ես չեմ նայել, բայց օրինակ մի դրվագ ասեմ, ասենք մարզերից մեկում նախագահ Քոչարյանի կողքին է հայտնվում մարդ, չնայած տարբեր մարզերում, մարդ, որը այդ մարզում ատելիք էր բարեր, այսինքն Կեղեքողի վարկանի շուն էր կամ վարկագից ուներ, ժողովրդին կալում էր, ես չեմ ասում այդպես է թե ոչ, դա հիմա դիաերձումը կպարձեր, դա կարող ենք, բայց այդ ժողովուրդը, որը ամեն օր ոչ թե տեսնելու էր նախագահ Քոչարյանին վարչապետի պաշտոն, որտեվ օբյեկտիվորեն անհնար, այլ տեսնելու էր այդ իր մարզային պատասխանատուին, որ իր կողքին այդտեղ կանգնած է, ասում է, գիտես, ես չեմ ուզում ընտրել։ Նայ, դա դա էս մարդն է գալու Արցախը փրկի, խոսքը նախագահի մասին, այլ իր կողքին կանգնած այդ մարզային այդ բդեշխները, ապա դժվար թե դա փրկելու։ Նայ, դա կարող ենք դասել սխալների շարքին, որոնք անխուսափելի լինում են։ Ես ու դու էլ, Բորիս ջան, եթե այսօր սկսենք իրար այդ երկուսով շարժում քաղաքական, միանշանակ թե թիմում ունենալու ենք մարդիկ, որոնք որոշների համար ընդունելի են լինել, թե իրականացնենք սխալներ, դա նորմալ է, բայց համարել, որ դրա պատճառով է, որ Հայաստան Դաշինքին չի հաջողվել կրել ընտրությունը, չեմ կարող, չեմ կարող, որովհետև խնդիրը ոչ թե մեր ձայներն էին, այլ Նիկոլի շատ հավաքած ձայները, հա լավ կեղծել են, լավ 100,000 կեղծել են, բա մնացածը։ Այստեղ էլ հետաքրքիր խոսակցություն կա, պարոն Վարդանյան, լավ է, որ այս խոսակցությունը բացեցիք, ես կարծում եմ, որ ընդդիմությունը նաև իր գործողություններում անհաջողության է մատնում, որովհետև սխալ ելակետ է վերցնում, ասենք ելակետ է վերցնում, որ ընտրությունները կեղծվել են, Նիկոլը 680,000 ձայն չէր, մեծամասնություն չէր կարող ունենալ, և այստեղից արդեն սկսում են խնդիրների շարքը, որովհետև ընդդիմությունը արդեն, այսպես ասած,
Նաստրոյկեն, հա, ռուսերեն ասած, իր նաստրոյկան դնում է ոչ թե նրա վրա, որ գնալ աշխատել ժողովրդի բացատրել, որ Նիկոլը սխալ է, այլ համարում է, որ ժողովրդը չի էլ ընտրել Նիկոլին, ուղղակի պետք է ձևը գտնել այդ ընտրակեղծիկը շրջանցելու։ Չէ, ես այդ մարդկանցից չեմ, ցավոք սրտի այս ժողովրդի մեջ այսօր էլ կա բավականին լուրջ քանակ մարդկանց, որոնք սատարում են Նիկոլը, դա փաստ է։ Հիմա դրա այդ մենք կարող ենք վիճել ու ասել, հա, չէ, այս սոցիոլոգիա, ընդհանրապես մի բան եք ես ասեմ, ես Հայաստանի Հանրապետության մի իրականացած որևէ սոցիոլոգիական արձմանը չեմ հավատում, ընդհանրապես չեմ հավատում։ Որտեղ Նիկոլ արդեն մինուսային վարկանիշ ունի իբրև թե։ Տես, Թուրքիայում էլ անում էին սոց արձումներ, արևմուտքի կողմից ֆինանսավորվող, որոնցով Էրդողանը պարտվում էր, մինչև հաղթում։ Այո, ինչ եղավ, հաղթեց Էրդողանը, արդյոք արևմուտքը որևէ կերպ հրահրեց Թուրքիայում ինչ-որ անհնազանդության, հա, ակցիաներ, բան, ոչ, այսինքն նշանակում է արևմուտքը շատ սիրուն խաղարկեց Թուրքիայում իր սցենարը եւ վերահաստատեց Էրդողանի իշխանությունը, նույնը կատարվում էր Հայաստանում, ավելին քեզ ասեմ, սոցիոլոգիայի մեջ կա այսպիսի տարբերակում, չգիտեմ կստացվի մոտս բացատրել, թե չէ, շատ հաճախ մարդը հարցին ի պատասխան ասում է ոչ թե այն ինչ մտածում է, այլ այն ինչ ուզում են, այլ այն ինչ ուզում են, նա իրան թվում է, որ ուզում են լսեն։ Այսինքն հարցին, արդյոք դուք համաձայն եք տեսնել Արցախը Ադրբեջանի կազմում թե ոչ, Հայաստանի 99.9% ասում է իհարկե համաձայն չենք, բայց ցավալի բան եմ ասում, մեկը ես չեմ հավատում, որ դա է իրական պատկերը։ Ես էլ չեմ հավատում, ես ընդ որում ասում պատկերը միանգամից կփոխվի, եթե լինի երկրորդ հարցը, իսկ ինչ եք պատրաստ դուք անել դրա համար։ Ոչ մի բան, բացի դրանից, այսինքն եթե առաջին հարցին արդեն ցույց տվեց, նա եթե 99% կամ ըստ հարցման 97% դեմ է Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելու, բայց 53% ով է, որ Նիկոլ, չէ, հիմա պարզ հարց եմ տալի, բայց եթե դեմ են, խոսքը գնում է, չգիտեմ, 2 միլիոն մարդու մասին, ոնց է ստացվում, որ 1 ամսվա ընթացքում նույն հայակվեյով ստորագրումը 56,000 մարդ, ու հարցածակում մոտս ոնց է ստացվում, էլի որ 1 ամիս հազիվ 56,000 ձենևակում, մի գուցե դա հերիք է կամ բավական է առաջի փուլի համար, բայց մի ժողովրդ, որը ըստ սոցարցումների իր ամբողջությամբ, հա, դեմ է Ղարաբաղ Ադրբեջանի կազմում տեսնելուն, չգիտես ոնց ստացվում է, որ 56,000-ը գնում ստորագրում, հիմա մի գուցե այդ 56,000-ն է դեմ, մնացածը կողմ են, ես չգիտեմ, ես այն գիտեմ, որ եթե իշխանությունը իդեմս Նիկոլի ասուլիսի ժամանակ հստակ հայաստանցի Ղարաբաղցի հետ կեղծ զզվելի տարանջատումն է մտցնում, Բադրջանի էժանագի խոսակցություն է տանում, մեղադրում արցախցիներին, նույնիսկ այդ իրա, հա, եթե Ղարաբաղցու բարբարով եք խոսում, բան է, տահաճ իրա արտահայտություններ, ու դրանից հետո փողոցներում չեն ողողվում, հա, մարդկանցով, որոնք ցույց են տալի իրանց բողոքը, իհանդեպ վարչապետի այդ ապուշ տխմարագույն այդ արություններ, ուրեմն ինձ թո չհամոզեն, որ այդ նույն ժողովուրդը դեմ է Արցախը Ադրբեջանի գազում տեսնելու, ուրեմն ժողովրդի մեջ կա ինչ-որ լուրջ զանգված, որը կողմ է, ու ընդ որում, Բորիս ջան, կողմ է, որովհետև տարիների վեր այս ժողովրդի վրա աշխատել են, արևմուտքը շատ ճիշտ տեխնոլոգիաների կիրառքում աշխատելա եւ իրենց համոզելա, որ իրենց պրոբլեմների, իրենց տանը սառնարանում դատարկ լինելու հիմնական պատճառը Արցախի գոյությունն է։ Հասկանալի է, շնորհակալ եմ պարոն Վարդանյան, բայց ես կարծում եմ դեռ այս զրույցի շարունակությունը մենք կունենանք Մուրազի ակումբում առաջիկա շաբաթներում, որտեղ շատ հետաքրքիր էր պատկերը, օբյեկտիվ, անկեղծ, ես կարծում եմ, ես եմ շնորհակալ, Բորիս ջան, վերջում ուղղակի պետքա կրկին դիմեմ Արցախի մեր հայությանը, Facebook-ում 2 օր առաջ դիմել է, բավականին լավ արձագանք ստացա, մոտ 1000 կիսում եղավ, հույսով է, որ Արցախում ինչ-որ պրոցես կսկսվի, ցավոք չսկսվեց, բայց կրկին օգտվելով արդից դիմեմ արցախահայերին, այո, դուք մնացել եք մենակ, այո, ես, Բորիսը եւ մեր պես շատ շատերը ուզում են ձեզ օգնել, բայց չենք պատկերացնում, ոնց չենք պատկերացնում, որտեղ Հայաստանի իշխանությունը զավթաց է թուրքերի կողմից, բայց ինչ կարող եք անել դուք, ես չգիտեմ դա ամբողջությամբ հարցը կլուծի թե ոչ, բայց դա կարող է հանդիսանալ նաև Հայաստանում իշխանապողության տրիգեր, ստիպեք ձեր դավաճան նախագահին, որ ինքը մտնի ուղ, եթե այն որ այսօրա չէ գրել, որ հեսա ինչ-որ էլ բարեր օգտագործել չեն, կտրուկ եթերան, ծայրայեղ եթերը անելու, ստիպեք թող այդ ծայրայեղ ելույթի ժամանակ ինքը տղամարդկություն կյանքում գոնե 1 անգամ անի եւ բացահայտի Արցախը դավաճանելու եւ ծախելու բոլոր մանրամասները, այն որ արայիք ուշ թե շուտ պատժվելու է, դա հարց չի ոչ մեկի համար, հարց չի, ժամանակի հարց է,
ու ինքն էլ դա գիտի, ուր էլ փախնի, ինչ էլ անի, մեկ ամի օր պատժվելը, լավ տղամարդկություն թո մեջ արտանա, ու պատմի պատերազմի ընթացքում, ինչ ղալատ են կերել իրանք Նիկոլետ, ինչու էր Աննան բունկերում, ինչ էր անում Աննայի ֆունկցիան, որն էր բունկերում, ինչ էր անում, օրինակ, չգիտեմ, Տիգրան Ավինյանն էր, ով էր ընդ Սուրեն Պապիկյան նախագահականի շենքում, ինչ հրահանգներ էին տալի Արայիկին, ո՞նց են իրենք վաճառել Շուշին և Ադրութը, ես հասկանում եմ, որ ինքը կապված է ամեն ինչով Նիկոլետ, ես դա հասկանում եմ, ես իր վախը հասկանում եմ, բայց ինքը ոչ թե Նիկոլից պետք է վախենա, այլ Աստծուց պետք է վախենա, պետք է վախենա իր ընտանիքի անդամների համար, իսկ դրա միակ ձևը դա այն է, որ ինքը բացահայտում անի, ինչ որ մեկը Նիկոլի շրջապատից ի վերջո պիտի ճիշտը խոսա, այսօր Դավիթ Տոնոյանն է խոսում ազգային ժողովի քանի հանձնաժողով, հենց առաջին մի քանի նախադասությունից ես հասկացա, որ այդ մարդը եկել անդե, ինչ որ կանաչ քարտ ստանա, որ քիչ նստի, լավ միթե այս երկրում չի մնացել թասիբով գեներալ, լավ ուր եք, մեկը պետք է սկսի այդ շարանը, հա, պետք է բացահայտումները բոլորը անեն, չի կարելի, բանակայինները լուր են, գեներալները լուր են, իշխանության բոլոր այդ նախկին անդամները լուր են, հիմա օրինակ մի պատգամավոր կա նախկին Նիկոլական Տաթևի գեսին, ինչ անի, չեմ հիշում, հա, ինչ որ լուրջ ձևինս լուրջ դեմքով խոսում է, ինձ հետաքրքրի չէ, բայց միջև 20-ին լրջությամբ ինքը պատերազմից հետո էլ էր Նիկոլի մոտ, ինքը վերջին ընտրություններում չի մտել, ու միակ բանը, որ ես իրանից ուզում եմ լսեմ, դա այն է, ինչ որ ես չգիտեմ, ո՞նց է Նիկոլը, ինչ արե ներսում է, ժողովրդին այդ բացահայտումները պետք է, մեր ժողովրդի վերջով պիտի իմանա, թե այս ները ո՞նց է կառավարել այս երկիրը, ո՞նց է հասցրել վիճակը այս բանին, ու դա բանալին, նաև բանալիզմ է, Արցախում է, և Արցախի ժողովրդը պետք է ստիպի իրենց նախագահին, որին իրենք ընտրել են, որ ինքը ի վերջո տղամարդկություն անի, և բոլորիս համար պատրի Նիկոլի դիմակը, ասի թե ինչ է իրականում տեղի ունեցել, թո պատմի, որ ըստ իմ ունեցած տեղեկությունների օդում կախված, ինչ է պատահել, օրինակ Քարինտակի գյուղում, երբ որ դրոնը բարձրացրած Արայիկին զեկուցում էին, որ հազարներով ադրբեջանցիներ են գալի դեպի Քարինտակ ու կոնկրետ կոորդինատներ էին տալի, որ կրակեն, բայց չեն կրակել, ընդ որում ասել են դե ոչինչ, դե պատահում է տենց, շատ-շատ տենց դեպքեր կան, հասկանում ես, որ ջան, լավ, ինչ որ մեկը պետք է սկսի խոսալ, ինչքան է սենց լուր մնալու, կրկնում եմ, Արայիկը, Նիկոլը միանշանակ պատասխան են տալու, լավ մի տարի հետո թող չլինի, թող 7 տարի հետո լինի, բայց տարբերությամբ, որ Արայիկը կարող այսօր որոշ չափով իր մեղքի բաժինը թեթևացնի, գոնը ժողովրդի մոտ այդքան տղամարդություն ունենա, ընդունի, որ ինքը արել է դավաճանություն, ելնելով այս այն վախերից, ինչ որ քրեական գործերից, որը Նիկոլը կարող է իր վրա բացել, սենց ղալատներ ակերը, բայց դրանով ինքը շանս է տալու ժողովրդին, շանս է տալու ընդդիմությանը, ի դեմս քեզ, ինձ Հայաստան Դաշինքի պատիվ ունեմի, նոր ալիք բարձրացնել, տրիգեր հանդիսանալ, որպեսզի ժողովրդին մենք կարողանանք ի վերջո համախմբել այս չարիքից ազատվելու գործում։ Շնորհակալ եմ, ես հիշեցնեմ զրույցում իրական գործիչ Արավ Արթենյանից, տեսություն կհանդիպենք։